Հրաչե Հարությունյանն ընդունել է մեղքը միայն ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու մասով, ինչպես այսօր Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում տեղեկացրեց Հարությունյանի աները։ Վիկտոր Մարտիրոսյանը, ով ամենօրյա կապի մեջ է Մոսկվայում աշխատող փաստաբանների հետ, Հրաչե Հարությունյանը պնդել է, որ չէր կարող նախապես տեղյակ լինել մեքենայի արգելակների անսարքության մասին, իսկ հոցգիծը խախտել է, փորձելով խուսափել մեծ վթարից, մինչդեռ հանդիպակաց դուրս է եկել ավտոբուսը։ Հրաչե Հարությունյանը այն ա վերցրել իր վրա, որ ասլա ճիշտ է, ես կտրել եմ հոսկիցը, բան եմ արել, բայց ես չարջ չունեի, ես տիպված պտիկ ես մայթից գայի, եմ մայթը, որ մեքենան կոխի է գազոն։ Այդ մեքենան անծանոթ է եղել իրան, անծանոթ, ուղղակի իր շեփը, ով իրան աշխատանքի ա ուղարկում, ուղարկել ա, որ գնա մեքենան այս գյուղում կայնացա, գնա այդ մեքենան ինքդ քշի բեր, դե վայրն էլ ասել եմ, որտեղ պիտի բերի դատարկի շեբին։ Ինքը նստել է, ստուգել է, տեսել է, տորմուզերը նորմալ է։ Պրոֆեսիոնալ շոֆեր է։ Ինքը պրոֆեսիոնալ, հա։ Ու պատկերացնում ես մի 10 կիլոմետր գալուց հետո, գալիս այդ պատյոմ բարձանում, որ պետք է իշնի արդեն պատոս քաղաքին։ Հա։ Անկախ իրանց այդ մտակը տորմուզ չկա։ Այդ մարդը ինչ պետք է անի։ Դեմս լրի մեքենաներ։ Այդ մարդը ստիպված, ճիշտ է, ես ճանապարհից անցնում եմ, մյուս կտրմա, մյուս ճանապարհը, որ տանի մեքենան անդա, թեկուզ շրջի, թեկուզ գազոնի մեջ մտցնի, միտեղ մտցնի, որ ժողովրդին վնաս չտա։ 18 մարդու կյանք խլած միջադեպից հետո Հրաչե Հարությունյանին դատարան էին բերել նվաստացուցիչ վիճակով, կանացի խալաթով։ Հարազատների փոխանցմամբ 46-ամյա Հրաչյան հիմա համեմատաբար լավ հոգեվիճակում է, կարողացել են թորան նկարն ուղարկել։ Ընտանիքը հույս ունի, որ դատավճռից հետո նա Հայաստան կտեղափոխվի։ Ինչ կա, ինքը ստիզ գնացել է, որ եկա կոպեկ փող աշխատի բերի, ես երեխու գերեզմանը սարքի։ Իրան թեկուզ ասեին գնա, ներողություն էլի գնա, զուգարան տեղ քանդի, ինքը պետք է գնա քանդի, արդեն ընտեղ է հասել։ Մի տարին անցավ, չկարողացավ երեխու գերեզմանը սարքել, լացերել եմ, ծաղ որը իրան մոտ դժբախտություն էր դա, որ չկարողացավ այդ 21 տարեկան երեխու գերեզմանը սարքել։ Այ հենց պատճառը դա էր, իրան ինչ ասեին ինք անուն։ Ինչ հոգեվիճակում է հիմա ձեր հայրը, կապի մեջ եք նրա հետ շփվել։ Մենք կապի մեջ չենք, ըստ փաստաբանի հոգեվիճակը մի քիչ ավելի թեթևացել է, ճիշտ է, չի կարող լրիվ առումով նորմալ լինի, բայց որոշ առումով հա։ Եթե ոչ չարթարացվի կրիպատիժը, ապա իր երկրում, Հայաստանում։